Hele bu. Ընձեր մաման կունեմ սախվարմա դինարա, են մերլներին, որ մշակմ են, լծմ են ուր է, երկար մնայն է. Հելը տուր պողոցի, որ մասնա աղպել, ասեմ շամշանը չունեց, իմա երևի արդեն ասաս կնեն, եսա կետակ ասի, երկաթեն նժույքը պիկապի կարկավիճակ։ Լավ տղայա շամշան, առամունցա կարում էտ կան հասցնի, իրա բենզինով, իրա տաժաբուստով, այս անայմ, առայն մի ստոպը չկա հայ աղպես, այն անգելա, ստոպը թրել ապրից, պատվարնիկներ էլ վարում անը, այ մաման կունեմ, առ ինս են մարդիկ կանգնես նայմ են աղպեր, դե վոտո եղեր, մենի վոտոներով, մի հատ համարներ էլ գրգի աղպեր, տոյոտա պիկապա, բեց են վերևը գրել է, որ մասները, չի լսմ, երևի լայպրս, տոյոտա մեզ վիտակ, այս այս նոր մի ագարկա, լակոտ 185 գալուս էր, Կևյան փողոցով, Կևյան փողոցն է, Կևյան փողոց, շուր եկավ թրավ մայթի վրա, ու զարմանալին հենա, որ սենց վթարից հետո իրան վապշե բան չեղավ, ասվա հելի խմա ծարպած խնդմ էր, բատկերասնում եք մայթին մարդն էր, գնա շամշան Կևյան, Գնարը տես էտ որ մի խաղ պինա երկատե նժույքով, բա, նկարներ են աղան գնարը,